նախ պետք է ըմբռնել եկեղեցու էությունը։ Մեր սահմանադրությամբ էլ Հայաստանը աշխարհիկ պետություն է։ Եկեղեցին անջատ է պետությունից, բացարձակապես անջատ, ըստ սահմանադրության։ Կարող է իրականում այլ լինել, բայց ըստ սահմանադրության բոլոր աշխարհի բոլոր քաղաքակիր երկրներում եկեղեցին անջատված է պետությունից, եւ սա է լուսավորությունից սկսած արևմտյան քաղաքակրթության այդ զարթոնքի հիմքը, որ վերջապես պետությունը ազատվեց եկեղեցու տոտալիտար իշխանությունից եւ կարողացավ զարգացնել ազատ եւ իր գիտությունը, մշակույթը, մինչ այդ ամբողջ չգտնվում էր եկեղեցու վերահսկողության տակ։ Եկեղեցին էր սահմանում այն գրքերը, որոնք պետք էր այրել, եկեղեցին էր սահմանում, որ Ջորդանո Բրունոյին պետք է խարույկ բարձրացնել, Գալիլեին պետք է բանտ նետել, եւ այլն, եւ այլն։ Այս լուծը թոթափելուց հետո պայմանագիր կնքվեց ըստ էության, սոցիալական պայմանագիր եկեղեցու եւ պետության միջեւ, դուք ձեզ համար, մենք մեզ համար։ Բացարձակապես եկեղեցին անջատ է պետությունից։ Ինձ համար սկզբունքայինը սա է, այսօր էլ ամենաիդեալականը պետք է լինի այն, որ եկեղեցին բացարձակապես անջատ պետք է լինի պետությունից, ոչ եկեղեցին պետք է ենթարկվի պետությանը, ոչ պետությունը եկեղեցուն։ Դժբախտաբար այսօր մի քիչ իրավիճակը այլ է։ Ես մի էլի այս առիթով դուք, ես եկեղեցուն կապված մարդ եմ եղել, 6 տարի դասավանդել եմ Ճեմարանում, նաև այսօրվա կաթողիկոսի գործընկերն եմ եղել Իջ Միածին ամսագրի խմբագրությունում։ Ինձ համար սա հարազատ թեմա է, բայց խոսվեց ռեֆորմների մասին, եթե եկեղեցին ռեֆորմների կարիք ունի, դա ոչ իմ գործն է, ոչ ձեր գործն է, ոչ էլ պետության գործն է, դա եկեղեցու գործն է, եկեղեցին ինքը պետք է որոշի, ռեֆորմներ պետք է անի, թե ոչ, այստեղ ոչ ոք իրավունք չունի խառնվելու։ Հիմա մի երկու հուշ պատմեմ եկեղեցու հետ կապված։ Գարեգին առաջին վեհապարը, դուք նրան շատ լավ եք հիշում, երջանկահիշատակ, երանելի։ Նա, հիշում եք, ամենայն հայոց կաթողիկոս դառնալուց առաջ 2 տասնամյակ եղել էր Մեծի Տանը Կիլիկիո կաթողիկոս։ Գաղտնիք չէ, ոչ ոք չի ընդթակցնում, որ այդ եկեղեցին եղել էր դաշնակցական կուսակցության վերահսկողության տակ, խստագույն կոնտրոլի տակ։ Ես դա ինչի՞ զգացի, արդեն իմ, ինչպես ասում եմ, մաշկի վրա։ Նոր էր ընտրվել Գարեգին առաջինը։ Մի 2-3 շաբաթ հետո եկավ ինձ մոտ այցելության, կամ ոչ, ես գնացի իրեն այցելության, մենք Ջրագբանի նախագահական շենքի կողքը ինքը մի փոքրիկ վիլա ուներ, հիմա էլ կաթողիկոսի վիլա է կոչվում, ես գնացի նրա մոտ, ասեց, այսպիսի մի հարցով եմ եկել խնդրելու ձեր բանը, թույլտվությունը, ասում եմ, ի՞նչ թույլտվություն, ասում է, դե հիմա Բեյրութում մի ժողով կա, եւ մեզ Էջմիածնից հրավիրել են 2 եպիսկոպոսի, հիմա դուք ասեք, ես ում ուղարկեմ։ Գարեգին առաջին ինձ է հարցում, ասում եմ, վեհապարտ դեր, սահմանադրությունը չեք կարդացել, այնտեղ ինչ է գրված, եկեղեցին անջատ է պետությունից, դուք լրիվ ազատ եք, ում ուզում եք ուղարկեք, ինչպես ադան կլա, արի մտահայերեն էր խոսում, ասի ոչ թե կլա, սրանից հետո ասի այսպիսի հարցերով վեհապարտ դեր, ինձ բացարձակապես չդիմեք։ Անցավ մի 2 ամիս, ասում եմ, իր ամբողջ 20 տարվա փորձը, որ իր ամեն քայլը ստիպած է եղել կաթողիկոսը համաձայնեցնել կուսակցության հետ, չէր կարողանում դեռ այդ վիճակից դուրս գալ, 2-3 ամիս հետո էլի եկավ, ասում է, դե հիմա մենք ուզում ենք նորոգել մեր գերագույն հոգևոր խորհրդի կազմը, իսկ այդ կազմում ընդգրկված են լինում սովորաբար միշտ խորհրդային միության ժամանակ էլ մի քանի հայտնի մտավորականներ, մի մասը մահացել էր, մեկ Խանջյանը և այլն, որ անդամ էին, Գրիգոր Խանջյանը, հիշում եք, մի երկուսն էլ արդեն ծերացել էին, պետք է դուրս գային, և նորոգելու ամեն 2-3 հոգու մասին էր խոսքը, ինձ ասեց, դուք ում կառաջարկեք,
avea parte de asmen. Eli ies piti arăcărcem. Ies des bătăsăt reci vor duc lării bazatec. Băi tăsii ies des mi xorut că tam cani vor dimele casi duc nore casetii. Dercek chanachum Hayastani mtavorakan. Duc inkat ichnere tasatsi. Mek yerku amis asi shpvek bolori het. Tesek khosek ravirek, chigidem surch khmek irar het. Եվ դուք արդեն ձեր ընտրությունը կկատարեք, այդպես էլ եղավ։ Հիմա ես երազեի, որ այսօր էլ եկեղեցին լիակատար ազատ լիներ պետությունից, չդառնար պետության գործիքը, որպիսին դժբախտաբար այսօր դարձել է, բայց հուսանք ժամանակավորապես եւ այդ հարցը կկարգավորվի։ Շնորհակալություն։